Ողջույն աղջիկներ, ուզում եմ ձեզ հետ կիսվեմ այսօր մի հատ շատ սարսափելի դեպքի վերաբերյալ, որը տեղի է ունեցել վերջերս, տեղի է ունեցել Ավանի Սիթի սուպերմարկետում, ումն չգիտեմ ով, որ նույնիսկ մարդ կոչվելու իրավունք չունի, ու ամենասարսափելին, որ ինքը հղի է եւ մի ամսից երկու ամսից իր երեխան է ծնվելու, կատուն մտել է սուպերմարկետ ու ներփերշի կա գողացել, ու այդ կատուն նոր ձագեր է ունեցել, 4-5 ձագ է ունեցել, որ կերակրի իր ձագերին, ու այդ տականքը ոտը դրել է կատվի կոկորդին ու տանջամը հանելով սպանել է, ու դրա մասին պատմում էին շատ մեծ ոգևորությամբ աշխատակիցները. Ես խնդրում եմ, չնայած որ օրենք ստեղ չկա, բայց ես խնդրում եմ եւ դիմում եմ մաքսիմալ տարածեք, ովքեր որ զբաղվում են նման հարցերով, խնդրում եմ այդ տական, չգիտեմ Աստված իրան ոնց է մայրության այդ բերկրանքը պարգևել, բայց ինքը մայր կոչվելու, մայր դառնալու պրոստը իրավունք չուներ, քո նմանները պրոստը պետքա, չգիտեմ, սողունը ձեզնից լավնա, ոնց կարելի է կատվին, ով նոր է ձագեր ունեցել, ոտը դնես կոկորդին ու տանջամը հանելով սպանես. Ես խնդրում եմ աղջիկներ, փորձեք օգնեք ինձ, չգիտեմ ինչ կարելի է անել, ինքը պետքա պատժվի ուղղակի իր արարքի համար, ու ավելին ասեմ, այդ տականքը այդտեղ մենեջեր է աշխատում. Ես խնդրում եմ ճանաչողների, եթե կան, չգիտեմ մաքսիմալ ինչ որ մի բան պետքա արվի, որ ինքը ու ինձ ընդհանրապես չի հետաքրքրում քո նման մայրերը, քո նման, որ դու սիրտ չունես, հոգի չունես ու կարաս կենթանու հետ նման ձև վարվես, դու պրոստը պետքա այս վերանա, քո տեսակը վերանա,